Աստող տասնամյակներին շատ շատ բան է տեսել Արցախի հանրային հեռուստատեսությունը։ Աստող տասնամյակներին ունեցել է եւ ցավալի եթերներ եւ հաղթական եթերներ։ Ունեցել է տևական ժամանակ խաղաղ կյանք ներկայացնող եթեր։ Եվ նաև այդ եթերի տեսանյութերը շատ հաճախ երկիր մեդիայի եթերով հասել է աշխարի բոլոր անկյուններ, մեր բոլոր հայրենակիցներին Սփյուռքում ապրող։ Եվ դրանով մենք հպարտացել ենք, որ Արցախն ապրում է բարեկեցիկ կյանքով, խաղաղ կյանքով, Արցախը շենանում է, գյուղացին բերք է մշակում, քաղաքը երում է, ուսուցչուին դաս է տալիս։ Այս ամեն Արցախի հանրային հեռուստատեսյան եթերում մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը, հետո այլևս ամեն ինչ դարձավ ուրիշ։ Արցախի հանրայինի սիրելի գործընկերներ, պատահական չի, որ այստեղ եմ կանգնած։ Այդ լուսանկարը արվել է 20 թվականի սեպտեմբերի 27-ին։ Սա Դաշնակցության կամավորական շարժում հասարակական կազմակերպության կամավորներն էին, որ հենց առաջին օրը մեկնեցին առաջնագիտ, եկան Արցախ և մինչև վերջ մնացին։ Շատերը նաև չվերադարձան, զոհվեցին։ Ինչու հատկապես կամավորական շարժման մասին խոսեցի։ Դուք էլ մի կամավորական վաշտ եք, վաշտ, որը պաշտպանում է Արցախի սահմանը, Արցախի տեղեկատվական սահմանը։ Այսօր ձեր աշխատանքը առավել քան դժվար է, բայց նաև այսօր ամենակարևոր ժամանակահատվածն է երևի Արցախի հանրային հեռուստաընկերության կյանքում, որովհետև այս պայմաններում, երբ ցավոք սրտի քաղաքական պետական կառավարման սրիկայությունների պատճառով կարծես Արցախը, արցախյան հարցը, արցախյան պայքարը, Արցախի ինքնորոշումը դուրս է մնացել հայկական օրակարգից, հենց հանրային հեռուստաընկերության աշխատանքով է, որ պետք է բարձրաձայնեք Արցախի մասին։ Արցախի կյանքը, Արցախի առօրյան դժվարությունը, պայքարը, սուքը, ցավը հասցնեք ամեն մի հայի տուն, Սփյուռքից սկսած մինչև Հայաստանի Հանրապետության վերջին գյուղ։ Մենք և դուք մեծ կռիվ ունենք անելու, մեծ պատերազմ հիմա ունենք անելու, որովհետև անցնող 3 տարիներին պսպղան խոսքերի հետ մեկտեղ մարդկանց ուղեղում սատանայական մի գաղափար մտրեցին, մի հակադրություն, Հայաստան-Արցախ հակադրություն, սկսած զինվորի առաջնագից ուղարկող ծնողի մոտեցումից, մինչև Սյունիքում, Տավուշում, Երևանում, Գյումրիում ապրող հայաստանցու մտածելակերպը, թե Արցախը բեռ է, իհարկե նրանք փոքրամասնություն են, դուք և մենք կռիվ ունենք անելու, որպեսի փաստենք, Արցախը կանգուն է, Արցախը ուժեղ է, Արցախը այնքան ուժ ունի իր մեջ, որ մեջքը կարող է ուղղել, և մենք նաև ձեր հետ միասին պետք է փաստենք Արցախը հայ ժողովրդի ու հատկապես Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորներ։ Այդ կռիվը վստահ եմ, մենք միասին հաջողելու ենք։ Մենք ունեցել ենք փայլուն համատեղ նախաձեռնություններ, փայլուն գործեր։ Վստահ եմ այս մեկն էլ է հաջողելու։ Վստահ եմ հաջողելու է հանուն մեր ժողովրդի միասնականության, Արցախի Հանրապետության հարատևության։ Հիմա գործ անելու ժամանակն է և վստահ եմ այն փոփոխությունները, նախաձեռնությունները, որ կան Արցախի հանրային հեռուստատեսության եթերում և առաջիկայում նաև արցախցի հեռուստադիտողը դա կտեսնի, վստահ եմ, որ տալու է իր արդյունքը։ Լավ հաջող ընթաց ձեզ, լավ հաջող ընթաց մեր ժողովրդի կարևորագույն կամավորական վաշտերից մեկին, Արցախի հանրային հեռուստաընկերությանը։